E Prime și insulin, factură să se restanal, dar e că m-a cașan ca la navai nu hai să vă mulțumesc. Resim că rițe tău grami din mața să tață cu ce te vorbă. Tăsec inchnin, ies mi-ai urah în casă, îți mor, i verciu o pașpanială, scălini azi, în așa tara cu ce grami gumări ceapă, 15 milioane, vor arazatele, հավաքագրել, պետք է հասկանալ նախ այդ 20 միլիոն գումարի վճարելիությունը ոնց է լինելու, ուրախ եմ, թե ոչ միանշանակ ուրախ եմ, շնորհավոր եմ, թե ոչ միանշանակ ոչ։ Իհարկե շատ լավ է, չափազանց ուրախալի է, որ պարոն Ֆարխոյանը ի վերջո ունեցավ անհրաժեշտ անկախությունը և մենք ունեցանք այսպիսի դատականակ, բայց չպետք է մոռանալ, որ ըստ էության կիսահաշմանդամություն ձեռք բերած վիճակում է պարոն Անտաշյանը լինելու ազատության մեջ, որովհետև շատ երկար վերանգնողական փուլ է ենթադրվելու, որպեսզի այս 7 ամսվա դատանքից, այսպես քաղաքական լեզու ասած, հետ գա ֆիզիկապես։ Ուրախ եմ, միանշանակ ուրախ եմ, ու հատկապես ուրախ եմ ինչի համար, ոչ միայն ինձ համար, Նարեկ Մալթաշյանի համար, այլ ի վերջո, որ քաղաքական գործերով սառույցներ են կոտրվում։ Եվ Նարեկ Մալթաշյանի գործը հենց այդ սառույց գործերից մեկն էր, որը մենք ուղղակի ֆիզիկապես գալիս նիստեր էինք սպառում։ Իսկ նման բոլոր դեպքերում ես պաշտպան եմ միջնորդելուց, հավատում եմ այն միջնորդություններին, բայց ներքուս մի չփարատված հասկաց մնում էր, որ այնուամենայնիվ դա անտեղին է։ Իհարկե ուրախալի է փաստը, իհարկե ուրախ եմ այս դատական ակտի համար, նաև դատավոր Ֆարխոյանի համար, որ ի վերջո ունեցավ անհրաժեշտ անկախությունը, իսկ ես ձեզ հավատացնում եմ այս բնույթի գործով։ Նմանատիպ դատական ակտ կայացնելու համար անհրաժեշտ է անկախության չափազանց բարձր դոզա, և ես վստահ եմ Ֆարխոյանին այս որոշումը շատ հեշտ չի տրվել, և դեռևս պետք է հասկանալ իր նկատմամբ ինչ տեղի ունենա։ Դե այո, դատավորների հարուցած ծառայությունները և կալանավորման դեպքեր աղմը կհարույց, որոնք կապված են ուղիղ ընդդիմադիրներին ազատ արձակելու որոշումների հետ, լուրջ նախադեպ են, բայց չմոռանանք Արմեն Գրիգորյանը ընդամենը հուսահոգի արդեն հանգեց հենց այս դատարանում իր դատական իսկի ժամանակ։ Արդյոք այս աղմուկը կարոջը սահմանկեցուցիչ հաստը պատճառ չդարձավ միգուցե արթնանալու հենց նույն Ֆարխոյանի համար, որովհետև չմոռանանք, դուք արդեն 2-3 ֆեյսբուքյան գրառումներով իրեն հորդորում էիք անհապաղ խափանման միջոցը Նարեկի փոխելու նիստ հրավիրել, և նա կարծես 30-35 օր հետո, հա, նիստ հրավիրեց, եթե ես չեմ սխալվում, 25 օր հետո, մինչդեռ այդպիսի դեպքերում հրատապ է նիստ նշանակում։ Արդյոք այս ազդակը վախեցրեց կամ գուցե գետից կտրված իշխանության իրավիճակի վերը։ Կարեն Ֆարխոյանը վստահաբար մնացական վարպիրոսանք չէ, սրանք երկու տարբեր կոնցեպտներ, եթե անձերից վերացարվում ենք։ Այո, անկեղծ մնացական Մարտիրոսյանի վարքը իր նախագահության դատական նիստերի դահլիճում անձեմ անում, ինքը հավատքում է իր թղթերը հեռանում դահլիճից, ոնց որ է, սա և որպես դատավոր է հայտարարություն, և որպես պարզ պրիմիտիվ մարդկային հարաբերության տեսանկյունից է հայտարարություն, և ես սա լավ առումով եմ ասում, որ Ֆարխոյանը Մարտիրոսյան չէ, որովհետև Կարեն Ֆարխոյանը նաև տարբեր գործերով կարողացել է լինել և երևալ անկողմնակալ, և որ ես չեմ շտապում այս երկու դեպքերը միաձուլել, որովհետև դատավոր Մարտիրոսյանի և առհասարակ դատարաններին, դատաիրավական համակարգին իշխանությանը լայն առումով կարծեք թե այդքան էլ հետաքրքիր չէ, որ իրավական հռչակած պետության դատական նիստերի դահլիճում կարող է հանձնահանալ, ով ում մեղսագրված արարքը քրեական օրենսգրքում տեղ չի գտել։ Կալանավորում բացարձակ չէ, ենթադրելի չէ, և նաև կիրառելի չէ։ Այնուամենայնիվ սառույցը հալեց նաև գրավի, այսպես ասած, բարձր գին առաջադրելով, ինչու դատարանը չէր կարող միայն առողջական խնդիրների պատճառով կայացնել նման որոշում, հաշվի առնելով այն բոլոր հանգամանքները, որոնք բարձրացան նիստի ժամանակ։
նշանակ։ Արդյոք բարձր է պրակտիկայի համար, միանշանակ բարձր է, որովհետև 20 միլիոն գրավ STP բնույթի գործերով ես առաջարկում եմ վերացարկվել, որ քննվում էր Նարեկ Մանթաշյանի վերաբերյալ գործը եւ նաեւ մեղադրանքին քննարկվում էր նախկինում որևէ ձևով արատավորում չունեցող անձի կողմից ինչ որ կատարված արարքի քննություն եւ այս թիվը ծայրահեղ բարձր է եւ այնպես չէ, որ օրինակ կես ժամից այդ գումարը վճարված է լինելու եւ Նարեկ Մանթաշյանը լինելու է ազատության մեջ, բնական է թիվ գրավի թիվ միջնորդելուց պաշտպան ամբաստանյալի հարազատներ քննարկում է լինում եւ այդ 15 միլիոնը առավելագույններ, որ կարողացել էր Նարեկ Մանթաշյանի ընկերական հարազատական կապը հավաքագրել, թիվը չափազանց բարձր է, բայց սա շանս է ըստ էության, որպեսզի այո, որովհետև գումարից զատ ես չեմ ուզում երևա այնպես, որ մենք ընդհանեն ազատության հարց ենք լուծում, մենք մինչև վերջ պայքարելու ենք, որպեսզի լուծվի կալանքի հետ անհամատեղելիության հարց, միայն թեկուզ այն բանի համար, որ պաշտպանական կողմը 7 ամիս պնդում էր, որ պարկա է կալանքը կրելու խոչընդոտող հիվանդություն, միայն այդ ճշմարտությունը ապացուցելու, միայն այն ապացուցելու համար, որ Նարեկ Մանթաշյանը իրապես ուներ ծանր առողջապահ։ Լավ, ինչու՞ չգնաց դատարանը ձեր կարծիքով հանձնաժողովը ստեղծելու ճանապարհով։ Էլի խնայեց Նարեկին գուցայի ժամանակը հաշվի։ Ոչ, դատանի որոշմամբ հակառակը ձևավորվեց, նշանակվեց նաև հանձնաժողովային փորձաքննություն եւ այդ հանձնաժողովը քննարկելու է նաև կալանքի հետ համատեղելիության հարցը եւ հենց այդ գրավի միջնորդությունն էլ դրա մասին է, որ եթե դու ունես կասկած եւ պաշտպանի բարձրացած կասկածին դու էլ ես կասկածով վերաբերվում, որ արկա է ծանր հիվանդություն, նվազագույնը պետք է քննարկվեր խափանման միջոցի փոփոխության հարց։ Եվ երբ որ դուք հարց եք տալիս, ուրախ եմ ես, թե ոչ նորավոր եք ինձ, թե ոչ, սա պարզ դատավարական տրիվիալ ճշմարտություն է, այսպես պետք է լիներ, բայց հաշվի առնելով, թե Նարեկ Մանթաշյանը ինչպես էր կանգնած իշխանությունների կողքին եւ ինչ հետեւողականությամբ էր պարոն Մանթաշյանը պահվում կալանքի տակ, կարծում եմ սա հաղթանակի վերագրել կարելի է։